Так, բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Հավաքվենք, ինձ թվում է երեկվանից եմ ասել, որ կարևոր հայտարարություն ունեմ անելու։ Լավ կլինի հավաքվենք և բոլորը տեղեկանաք այսօրվա իմ հայտարարությունից։ Ուրեմն ասեմ ձեզ, որ այսօրվա իմ հայտարարությունը լինելու է Արցախի մասին և Հայաստանի։ Ես միշտ ասել եմ Արցախ, Հայաստան, դա ես մեկ հասկացողություն ունեմ, երբեք չեմ տարբերում իրարից։ Այդ ովքեր որ տարբերում են կամ սկսել են տարբերել, լավ կլինի, որ մտներիս նա զմաները հանեն, որտև Արցախը նույն Հայաստանն է, նույն Հայաստանը։ Հիմա ինչ եմ ուզում տեղեկացնեմ ձեզ, ժողովուրդ ջան, օգոստոսի 8-ին, ժամը 13:00-ին, հավաքվում ենք Հանրապետության հրապարակում։ Հավաքվում ենք Հանրապետության հրապարակում, որ այս բոլոր հարցերին արդեն լուծում տանք։ Ես մի քանի տարի, մի 2-3 տարի առաջ էլ ասացի, որ չի կարելի մարդուն հունից լիարժեք հանել, հունից։ Այսօր ինչի համար ենք մենք կարվող տղերքով արդեն հունից էլ է, որտև տեսնում ենք Արցախում ինչ է կատարվում, սով, լույս չկա, գազ չկա, անգամ արդեն ջուր չկա, որ խնդիրը արդեն ամեն օր խնդիրը շատանում է։ Եվ չգիտենք այդ 120,000 մեր հայերի հետ ինչ են պատրաստվում անեն։ Ես չգիտեմ, ցեղասպանություն և շատ կարճ ժամանակ է մնացել դրան։ Դե սովից սաղ մեռնեն, որ ստեղի և ընդեղի մեր թշնամիները ուրախանան։ Ժողովուրդ ջան, գնալով ամեն ինչ լրջացել է, ոչ թե լրջանում է, դրա համար ես շատ կարճ օր ասեցի բոլորիդ, ուրեմն կոչ եմ անում բոլոր հրամանատարներին, բոլոր կազմակերպության հրամանատարներին, իմ եղբայրներին, կոչ եմ անում, որ բոլորս միավորվենք և անպայման այս հարցին լուծում տանք։ Գնալու ենք միջև վերջ առաջ, միջև վերջ, դա կապ չունի, դիրքերում չենք, սա արդեն ինձ համար դարելա դիրք և թո բոլորիս համար դարնա դիրք, հետ նահանջ չիլնելու, միայն առաջ և միջև վերջ առաջ։ Ուրեմն խոսքը ազգի մասինա, ովքեր ներքինից իրենք գիտեն, որ իրենք քրիստոնյա են, պետք է գան Հանրապետության հրապարակ, պետք է գան լինեն մեր կողքը, Արցախի կողքը։ Սա արդեն նշանակում է, չգիտեմ, մազախիստություն։ Ես նորից եմ ասում և դա բոլորին է վերաբերվում, ովքեր ներքինից իրենք հասկանում են, ցանկացած հայ, որ իրենք քրիստոնյա են և այդ պահին իրենք կարող են գալ Հանրապետության հրապարակ և չեն գալի, ուրեմն մենք կնայենք նրանց այն աչքով, որ իրենք քրիստոնյա չեն։ Ով ուզում է Թուրքիի հետ ապրի, թող չգա Հանրապետության հրապարակ։ Դա նշանակում է դուրս եկեք մեր մաքուր Հայաստանից։ Մեր Հայաստանում ձեր նման պղծված մարդիկ թող ճապրեն։ Ոչ մի պատճառ մեզ չի հետարքրելու, ժողովուրդ, ոչ մի պատճառ,
Vor asen mecă gorzia, mecă cigitem esinștanum, mecă petacan tehuma așhatum, drang pacarner cen mes hamar. Drang Hristosie hamar pacarner cen. Ima artens sfuma, Hristoneacan iev, musulmacan paterazme. Այսինքն մենք կկոտորվենք միջև վերջ լիարժեք, կկորցնենք ամեն ինչ, կկորցնենք ազգ, անգամ անունը չի մնա հայի։ Այդ դրա համար, որ տեսնում եմ, այսօր բոլորը գնում են հանգստյան տներ, բոլորը սաղորը ռեստորաններում քեֆ են անում, մեքենաներին տեղ չկա ցանկացած օբյեկտի դեմը կանգնելու, վերաբերվում է բոլոր ազգին։ Վերաբերվում ա Սփյուռքին, ով ունի մի փոքր հնարավորություն, 2-3 ժամ ա ինքնաթիռը գալի Հայաստան, բոլորդ միավորվեք մեզ, կներեք, բոլորդ միավորվեք ժողովուրդ, ես նորից կրկնում եմ, ով քրիստոնյա, ով Քրիստոսի հետ ա, բոլորդ պարտավորեք, օգոստոսի 8-ին, ժամը 13:00, հավաքվեք Հանրապետության հրապարակում։ Իսկ ովքեր չգան, բոլորը նկարահանվելու է, անգամ նկարահանվելու է, թե ովքեր են փախնում։ Բոլորդ ուժեղ միացեք մեզ, մենք միանանք ձեզ։ Ստեղ ոչ մեկս չենք ինքնահաստատվում ընդհանրապես։ Դրա համար կոչ արեցի իմ բոլոր կրվող եղբայրներին, ովքեր հիմա ներկևում են դիրքերում չեն, բոլորը աղբերներ միացեք, բոլորը համարյա թե մեկս մյուսին ճանաչում ենք, եկելա վերջը տղերք արդեն, սա վերջն արդեն, մենք էլ ելք չունենք, այսօր Արցախ ենք տալու, վաղը Սյունիք ենք տալու, մյուս օրը Երևան, ու մենք տենց պրծնելու ենք մեր հայ ազգով, մեր սուրբ ազգով։ Ուրեմն տեղեկացնեմ ձեզ, ես կուսակցական չեմ, չեմ աշխատում ոչ մեկի հետ, դա թո բոլորի համար հայտնի լինի, դա ես ասում եմ բարձրաձայն, ոչ մեկի հետ չեմ շփվում և չեմ աշխատում։ Եկեք չմոռանանք, որ մենք ունենք եռաբլուր, անգամ որ եռաբլուրը մտնում, տղեկի քարերն են սկսել արդեն նայել ինձի, ուսես նայում եմ, որ արդեն թաղցոտ աշկերով են նայում, 3 տարի մենք մեր ինքնասիրությունները կորցրել ենք, 3 տարի մենք մեր թասիբը կորցրել ենք, նամուսը կորցրել ենք, մենք ով ենք դառը, ոչ մի բան, խի մենք սենց ենք եղե, մենք ուժեղ ազգ ենք եղե, միշտ, սաղ վախեցել են մեզանից, լսել են հայ, փախել են ենքոմ, հիմա լսում են հայ, խմդում են մեր վրա, ատում են մեզի, մեզ ինչ ասես ասում են, մեզ ասում են, որ դուք անինքնասեր եք, ոչ մի բան եք դուք, խի մենք էտ ազգնենք ժողովուրդ, մենք էտ ազգնենք, թուրքը մեզ կիլոմետրերից հեռու տեսելա, փախելա, փոսափորը, ինք իրան թաղելա։ Հաշվի առեք բոլորդ, ժողովուրդ, մենք եռաբլուրի բոլոր աղբերների արունը Արցախում ա, մեր բոլոր աղբերների արունը դեռ Արցախում ա, ու դեռ այդ նույն աղբերները սպասում են, որ մենք պիտի Արցախը հետ վերցնենք, որ իրանք ավելի հանգիստ լինեն, բայց դա մոռացել ենք մենք, ուրեմն ասեմ կոչս, շատ խիստ ա կոչս, և պահանջում եմ, հարգանք, նամուս, թասիբ, իմ բոլոր հայ ազգից եմ դա պահանջում, բոլորից, մենակ ցույցանելով չի, որ դուրս եք գալի ցույց եք անում, ինչ-որ մեկի աթոռի համար կռիվ եք անում, ստեղ աթոռի կռիվ չի, ստեղ ինքնասիրության կռիվ ա, ստեղ թասիբի նամուսի կռիվ ա, պրծավ է աթոռները, բրծավ աթոռներն ու ստորագրությունները, հետ ինչ եք ձեր մեջ մծրե, որ արդեն ստորագրել է արդեն ուշա,
Ինչ ստորագրություն, ինչ ուժ. Նորից վերջնական կրկնում եմ ժողովուրդ. Օգոստոսի 8-ին, ժամը 13:00, բոլորը հավաքվեք Հանրապետության հրապարակ եւ հաստատ, հստակ, որ մենք միավորվենք, լիարժեք անպայման ես բոլոր հարցերին լուծում կտանք։ Պետքի առանձին թիմ-թիմ դառնալ, առանձին թիմ-թիմ դառնալ, ինչ որ ինքնահաստատման գնալ։ Ստեղ կրկնում եմ նորից, աթոռի կռիվ չի։ Ստեղ Հայաստանի եւ Արցախի կռիվ է, մեր ինքնասիրության կռիվն է։ Անգամ եթե պետական տեղ եք աշխատում, դա կապ չունի, քանի տարի եք աշխատում եւ որտեղ եք աշխատում, եթե դուք ներքինից գիտեք, դուք քրիստոնյա եք, դուք հավատում եք Աստծուն, դուք իսկական հայ եք, բոլորը հավաքվեք Հանրապետության հրապարակ։ Թե չէ ես տենց մարդկանց չեմ նայի որպես հայ, որպես քրիստոնյա։ Չեմ նայելու այդ աշխով այդ մարդկանց, այդ մարդիկ Աստծու կողմից իրանց պատիժը կստանան։ Այսօր արդեն 120 հայ սոված է քնում, որ ձեր եղբայրներն են, ձեր քույրերը, ձեր ծնողները, եւ դուք դա անտեսում եք։ Ես ասել եմ, միշտ պատտվեք, ձեր երեխաներին նայեք ու պատկիրացրեք, ձեր երեխաները սոված նայում են ձեզ եւ դրա հետ միասին 260 օր հելնում եք Գալադովկա, եք անում 3 օր չեք դիմանում։ Մարդիկ 260 օր Գալադովկի մեջ են։ Բա մենք ով ենք, որ մենք պիտի չօգտենք, չփրկենք Արցախը։ Լավ իմացեք ժողովուրդ, հիշեք խոսքերս։ Արցախը, երբ որ չօգնեցինք, չփրկեցինք, երկրորդը Սյունիքն է։ Իսկ երբ որ Սյունիքը էլ կորցրեցինք, ամեն մեկը մի հատ պարանճարը ձեզի կախեք անիմաստ ամեր ապրելը։ Արդեն անիմաստ ամեր ապրելը։ Շրջաններից խոսամ, բոլոր ռայոններից, այսինքն դա կրելնի Մեղրի, Գորի, Սիսյան, Ղափան, չգիտեմ, բոլոր տեղերն եմ ասում, Հոկտեմբերան, Էշմիածին, բոլոր տեղերը, բոլորը տեկեք տղերք, բոլորը տեկեք ձեր ընտանիքներով, ձեր ժողովորդով, բոլորը միավորվեք։ Մենք սուրբ ազգ ենք, ժողովուրդ, մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, որ կործանվում ենք, առանց հասկանալու կործանում ենք, մեզ գիպնոզացրել են, մեզ գժվացրել են, մենք ոնց ասեմ, մենք միամիտացել ենք։ Մի հատ թափ տվեք սաղը ձեզ, մի հատ ուշքի եկեք, մի հատ դարեք են առաջվա հայը ու եկեք բոլորը կանգնեք Հանրապետության հրապարակում։ Մեկը ես իմ կողմից եմ ասում, մինչև վերջ առաջ ենք գնալու, մենք խաչակիրներով, մենք ազգովի ենք խաչակիրներ եւ բոլոր ազգին մենք պարտավոր ենք օգնենք, դա մեր պարտավորվածության մեջ է մտել։ Ժողովուրդ ջան, սպասում ենք բոլորիդ, բոլորից սպասում ենք, բոլոր լրատվական միջոցներին կխնդրեմ, բոլորը լինեն Հանրապետության հրապարակում, իշկան լրատվական կա, անգամ եթե մեկը պակաս եկավ, իրանց էլ չեմ նայելու որպես հայ, չեմ նայելու որպես քրիստոնյա։ Եթե մեկը վախեցավ, ասեց, ես չեմ կարող գամ ինձի աշխատանքից կհեռացնեն, ուրեմն դու էլ հայ չես, դու էլ քրիստոնյա չես։ Ուրեմն տեղեկացրեցի ինչ պետք էր, ժողովուրդ ջան, բոլորիդ համար հայտնի է, բոլորը տեղյակ եք ինչ է կատարվում մեր Հանրապետությունում, բոլորը տեղյակ եք, բոլորը գիտեք, որ մեզի ներսից կրծում են, ուտում են, էլ տեղ չկա կրծելու, հոգեբանորեն սաղի սպանում են, հոգեբանորեն ճշելով սովից 120 հայն ուզում սպանեն սովից, որ հետո ասեն պատերազմ չեղավ, սովից մեռան։ Ինչ այդ ֆուրերը գնացել է 18 հատ 20 հատ կանգնել է ճանապարհին ու ներս չի մտնում, բայց այդ ֆուրերը, որ ուղարկել են, չեն իմացել, որ չի հասնելու տեղ, տեղյակ չեն եղել, որ չի հասնելու տեղ, ում ա պետք, հասկացա, տեսնում եմ բոլոր սպայկան գնում ա,
հարգում եմ ով օկրությունա ցույց տալի Արցախին, բա պայմանավորվածությունը որտեղ մնաց? Այդ ֆուրերը միջև ուր է հասնելու? Ուր է հասնել? Կանգնում հանդեպ չանում է, հետո պիտի թափենք որպես աղբ։ Ուրեմն ես մտածում եմ, որ իրան սխապել է կառավարությունը։ Դու կատակեք անում 20 հատ ֆուրի հետ, ինչ գրուզից եմ խոսում և ինչ ծնունդից եմ խոսում։ Եվ ուղարկում են, թույլ են տալի, որ գնա, և չի հասնում Արցախ։ Դուք հասկանում եք մեր հետ ինչ են անում։ Հասկանում եք, ամբողջ օրը ես խոսում եմ Արցախում, ամբողջ օրը ես խոսում եմ Արցախում։ Երեք զանգելա բազմազավակ մի հայր ինձի, որ ունի 10 երեխա, լացելով խոսում, ասում է, 10 երեխες էլ սոված են, 10 երեխες սոված են, ու տենց ասում է, ոնց կնեմ, սովիշ չեն կնում արդեն։ Դուք հասկանում եք ինչից ենք խոսում մենք հիմա, ժողովուրդ։ Եթե ուզում եք հզորանանք, եթե ուզում եք պայծառ ապագա ունենաք, եթե ուզում եք մենք որպես հայ հպարտ մնանք, և եթե դուք զգում եք ներքինից, ձեր հոգուց հասկանում եք, որ դուք քրիստոնյա եք, դա էլ չի վերացել մեր մեջից, բոլորս միավորված օգոստոսի 8-ին ժամը 13:00-ին բոլորս հավաքվում ենք Հանրապետության հրապարակ, բոլոր շրջաններին ա դա վերաբերվում, բոլորին։ Ես ներեգություն եմ խնդրում, անգամ եթե հողագործներ ունենք, հիմա սեզոնն ա, գիտեմ, մշակում են, ցանում են, քաղում են, թողեք բոլոր ձեր գործերը, թողեք ամեն ինչը, թողեք և եկեք միավորում ենք մեզ, եկեք մի հատ այդ հողերը փրկենք, նոր հետո կմշակենք սաղը Սիրարետ, եկեք չմշակենք տեղ գյուղի պես, որ մարդիկ ցանեցին, ամեն ինչ արեցին, վերջում թուրք եկավ, նստեց այդ հողի մեջ, եկեք տենց չանենք, եկեք հլը պահենք ատամներով, նոր հետո կմտածենք մշակելու մասին։ Ժողովուրդ, սպասում ենք, բոլորիդ սպասում ենք, լրագրողներ սպասում ենք, բոլորիդ։ Ես տորություն օրից կրկնում եմ, ովքեր 0.1% անգամ սպյուրքից հնարավորություն ունի ու չի միանա որպես քրիստոնյա ազգ մեզի, մենք իրանց չենք նայի, որ մեր կողքի ժողովուրդն են, ովքեր հնարավորություն ունեն, նորից շեշտում եմ, մեկդ մյուսին օգնեք, գումարով օգնեք, տոմսեր առեք, և բոլորը տեղեք, 2-3 ժամաս ինքնաթիռը գալի, 2-3 ժամ, մենք այսօր վաղը ժամանակ ունենք, և դա քիչ ժամանակ չի։ Ես ինչի համար շատ չասեցի ամսի 10-ին, 20-ին, չգիտեմ ամսվա վերջ, որովհետև հավատացնում եմ բոլորիդ, մենք ժամանակ չունենք, անգամ 1 ժամ ժամանակ չունենք, ժողովուրդ, բոլորդ հավաքվեք, բոլորդ ազգ ջան, մենք քրիստոնյա ենք, մենք Աստծուն իրավունք չունենք նեղացնենք, մենք մեջքով հակառակ կանգնել ենք մեր Քրիստոսին, մենք առամարում ենք իրան։ Դուք պատկերացնում եք, եթե ինքը մեզ սկսի առամարել, դաժան պատիժներ կտա մեզ։ Աղոթեք, աղոթեք և եկեք միավորվենք, մենք սպասում ենք ձեզ, դուք ձեր չգալով դուք կկորցնեք, մենք Արցախ, Սյունիք, Սևան, ու տենց բոլորը կորցնելու ենք միջև Երևան։ Զարթնեք, ժողովուրդ, մենք ուժեղ ժողովուրդ ենք, զարթնեք ձեր քնից, սպասում ենք ձեզ օգոստոսի 8-ին ժամը 13:00, և դրա հետ մի բան կխնդրեմ ձեզ, լիովին, լիարժեք տարածեք, իշկան հնարավորա տարածեք, ովքեր չեն լսե, մեկդ մյուսին ուղարկեք այս եթերները, սրանից հետո, իմ եթերից հետո ինձ թվում է, բոլոր մեր Հայաստանում իշկան հրամանատարներ կան, որ լեգենդար հրամանատարներ են, բոլոր իրար սկոչը կտան, բոլորը, որովհետև իրանք հրամանատար են, իրանք իսկական հայ են, իրանք էլ ունեն դրած, մենք բոլորս ունենք դրած ես Հայաստանում, ես հողերի վրա, մեր առողջությունը, մեր խնդիրը և մեր ամեն ինչը, մեր ամենաթանգերին էլ Եռաբլուրում ունենք և մնացած տեղերը։ Նույն ձևի ժողովուրդ, մի մոռացեք, որ ես այսքան ասում եմ Երևանի Եռաբլուր, Եռաբլուր ունենք Արցախում և բոլոր տեղերը,
Մի տարբերեք, մենք պիտի չտարբերվենք, մենք եղբայրներ ենք, մենք եւ Արցախը, մենք եղբայրներ ենք։ Նույն բանը, ոնց որ հիմա տարբերենք, մենք եւ Գորիսը, մենք եւ Սիսիան, ու սկսենք տարբերել տենց։ Մենք հասկանում ենք, չի կարելի դա, այդ նախանձը բամբասանքը ձեր մեջից անեք։ Մենք մեկ մարդ ենք, մեկ բռուսկ ենք, մենք արցախցիների հետ ենք, մենք անելու ենք ամեն ինչ արցախցիներ ջան, մենք ձեր հետ ենք, մենք ձեզ սիրում ենք ու մենք ձեզ փրկելու ենք, մենք ձեզ չենք թողելու սոված, մենք ձեր հետ ենք, իշքան արցախցի կա, որ հիմա ապրում է Հայաստանի Հանրապետությունում, բոլորդ եկեք օգոստոսի 8-ին ժամը 13-ին, Հանրապետության հրապարակ, մենք բոլորից սպասում ենք, մենք գնալու ենք միայն առաջ, հետ նահանջ, հաստատ չենք ունենալու ժողովուրդ, այտենց դուխով բոլորդ եկեք և միացեք մեզ, ձեր սաղի ցավը տանեմ, սպասում ենք ձեզ։ Դուխները տեղը պահեք, միջև վերջ, հանգարճ չկոտրվեք մի վարկյան, վախը ձեր մեջից հանեք ընդհանրապես։ Հաջողություն ժողովուրդ ջան, կսպասեմ վաղը չեմ իսուրը ես ձեզ։